Քրիստոնեական չէ մեղավոր մարդու մեղքը հանել, մտցնել այդ նույն մեղավոր մարդու աչքը, սեփական անձնային կամ խմբակային շահը առաջ տանելու համար։ Առավել ևս օգտվելով պետական ռեսուրսից, որը ուժայինի տիրապետող է։ Բացարձակ քրիստոնեական չէ սա։ Ամենամեծ օգնության կարիքը ունի հենց մեղավոր մարդը։ Հայր Սրբ, գտնում եք, Եվ որ ներողություն եմ խնդրում, եւ ես այստեղ եղբայրական զորակցություն չեմ տեսնում։ Ի վերջո միաբանություն է, չէ՞, ի վերջո եկեղեցի է, որոնք մեկս մյուսի հետ կապված ենք ոչ թե արյամբ, այլ մկրտության կապով։ Այսինքն քույր եղբայրության կապը կա, որտեղ բոլորիս հայրը երկնքում մեկ Աստված է։ Այդ դեպքում ինչ արժեք ունի մեր աղոթքը, որ ասում ենք Հայր մեր, երկնքում ճանաչելով Աստծուն, մենք էլ որպես հավաքականություն, բայց տարրական, եղբայրական զորակցություն չկա, մեղք գործած թեկուզ հոգևոր եղբոր հանդեպ։